Հարգելի հայրենակիցներ, շանդ պրեմիումի հայկական HD ալիքների պատետն արդեն հասանելի ամենուրեք և բոլորի համար, որտեղ կա ինտերնետ։ Նրանք, ովքեր չեն ունեցել արբանյակային անտենաներ և հայկական ծրագրերն ընդունել են տարբեր ինտերնետային միջոցներով, այս լուրը հատկապես սպասվածներից է։ Այսուհետ, շանդ պրեմիումի հայկական HD ալիքների պատետը բացի արբանյակայինից կարելի է դիտել նաև սմարթֆոններով, տաբլետներով, կար ժամանակից նաև Smart TV-ներով, ներբեռնելով մեր հավելվածը App Store-ում և Google Play-ում կամ գրանցվելով մեր կայքում։ Շանդ պրեմիում, Շանդ Մյուզիկ, Շանդ Սերիալ և Շանդ Նյուզ։ Այս ցանկն անընդհատ համալրվելու է բարձրորակ և թեմատիկ հայալեզու HD հեռուստաալիքներով։ Անուղերիները, Էլենի օրագիրը, Outdance և շատ ու շատ ուրիշ բացառիկ ու սիրված նախագծերին հետևելու ևս մեկ հիանալի հնարավորություն։ Շտապեք որոնել և ներբեռնել Arm TV-ս հավելվածը։ Գրանցման պայմաններին ծանոթացիր www.shandtv.com կայքի համապատասխան բաժնում։